Հայաստանի էներգետիկ համակարգի համար խոշորագույն ֆինանսական գործարքի ստորագրման արարողությունն է հայկական բանկային համակարգի կողմից։ Կնքվեց Որոտանի հիդրոէլեկտրակայանների կասկադի Որոտան գետի երկայնքով տեղակայված երեք հիդրոէլեկտրակայանների պորտֆելի 135 միլիոն դոլարի վերաֆինանսավորման համաձայնագիրը Ardshinbank եւ Contour Global Hydrocascade փակ բաժնետիրական ընկերությունների միջև։ Հայաստանի խոշորագույն բանկի Ardshinbank-ի հետ համագործակցությամբ իրականացված գործարքը ծառայելու է առկա պարտքի վերաֆինանսավորմանը, կապիտալի կառուցվածքի օպտիմալացմանը։ Էկոնոմիկայի նախարարի դիտարկմամբ այդ գործարքը վկայում է ամերիկյան ներդրումների երկարաժամկետ եւ կայուն ներկայության մասին Հայաստանում եւ փաստում է, որ Որոտանի հիդրոկասկադը, հանդիսանալով հանրապետության էներգետիկ անվտանգության երաշխավոր, գտնվում է ապահով ձեռքերում։ Այսօր մենք վկայում ենք, թե ինչպես կարող է համատեղվել ամերիկյան ներդրումային փորձը, հայկական ֆինանսական հատվածի ներուժը եւ մեր երկրի տնտեսական ռազմավարական շահերը։ Սա ուղերձ է նաեւ միջազգային ներդրողներին։ Հայաստանը վստահելի գործընկեր է, որտեղ ներդրումները վերածվում են իրական արդյունքների թե տնտեսության, թե հասարակության համար։ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ խոշորագույն գործարքն է, որի միջոցով հնարավորություն է տալիս Contour Global Hydrocascade ընկերությանը վերավարկավորել իր վարկերը միջազգային կառույցներից եւ տեղափոխել Հայաստանի Հանրապետություն, այսինքն Ardshinbank։ Այս գործարքը հնարավորություն կտա օպտիմալացնել ընկերության կապիտալը եւ նաեւ ուշադրության կենտրոնում պահել Որոտանի հիդրոկասկադը, որը ռազմավարական նշանակություն ունի երկրի էներգետիկ համակարգի համար։ Ըստ Կենտրոնական բանկի նախագահի, հայաստանյան բանկերը վաղուց անցել են պարզապես ֆինանսական միջնորդ լինելու սահմաններից, դառնալով երկրի տնտեսական շարժիչ ուժերից մեկը, ներդրումներ կատարելով ռազմավարական ուղղություններում, աջակցելով խոշոր նախագծերին, հեռանկարային գործարար նախաձեռնություններին։ Այսօր ստորագրվող պայմանագիրը Ardshinbank-ի եւ Contour Global Hydrocascade-ի միջև ոչ միայն լոկ փաստաթուղթ է, այլև վստահության, երկարաժամկետ տեսլականի եւ գործընկերության խորհրդանիշ։ Այս տասնամյակի ներդրումները վկայում են ընկերության երկարաժամկետ հանձնառության մասին՝ ուղղված Հայաստանի էներգետիկ անցմանը եւ այն համայնքների բարօրությանը, որտեղ ընկերությունը գործում է։ Գործարքը տեղի է ունենում Contour Global-ի համար նշանակալից մի ժամանակահատվածում, երբ ընկերությունը նշում է իր գործունեության 10-ամյակը Հայաստանում։ Տեխնոլոգիական արդիականացումներից բացի Contour Global-ը նաև աջակցել է համայնքային նախագծերին, որոնցից օգտվել է ավելի քան 120 հազար մարդ եւ ամրապնդել է կապերը Սյունիքի մարզի հետ՝ կրթության եւ երիտասարդության զարգացման նախաձեռնությունների միջոցով։ Նայիրի Մուրադյան, Զոհրաբ Քարամյան, Ժամը լրատվական։